Erik pada taki ósmy i hostowany cały nas. Szat kawałek od banera. Այսինքն սխալները, որը որ գալիս են մտնում են ընդհանրապես մարդ-մարդ հարաբերության մեջ, հա, մարդ-մարդ հարաբերության մեջից էլ ընդհանուր ազգի հարաբերության մեջ, հա, անօրենությունը սխալը, որ գալիս է մտնում, հա, հիմա մենք բոլորս ուզում ենք, որ դա այդ սխալը դուրս գարանտի, չէ՞, ելքին ցանկություն ունի այդ ավելի, այդ սխալը չլինի, դուրս գա. Բայց դա մեր հնարավորության մեր չի դուրս բերելու դա։ Աստված ամենա կարողանում դուրս բերելու դա։ Իսկ դուրս բերելու համար պետք է խոստովանություն, որ շատերս խոստովան ենք այդ մասին, որ ես սխալվել եմ։